Սիրելիներ, եթե ձեր երեխաների վրա աչքի ուլունք կա, չխաբնվեք, սատանան այդ աչքի ուլունքից չի վախենում։ Սատանան Հիսուսից է վախենում։ Սատանան Հիսուսի արյունից է վախենում։ Աչքի ուլունքից չի վախենում։ Պետք է շատ ծիծաղալու է, երբ այդ գաղափարը, որ եկել է, այդ աչքի ուլունքը կախում են երեխու վրա, որ հանկարծ աչքով չտան։ Ձեռը դիր երեխու համար աղոթի, ու դրանից ավելի շատ է վախենում։ Հիսուսի անունը կանչի երեխուդ վրա, դրանից ավելի շատ է վախենում, քան թե աչքի ուլունքը։ Դևերը միշտ ուզում են մի բանի մեջ լինեն։ Դևերի ամենաերանելի տեղը դա մարդու մեջն է։ Իհարկե իրանք մտնում են անասունի մեջ էլ, կենդանիի մեջ էլ, իրանք մտնում են նույնպես առարկաների մեջ էլ։ Բայց իրանց ամենասիրած տեղը, այսպես ասեմ, իրանց ամենահավես տեղը էդի մարդու մեջն է։ Էդի մարդու մեջ լինելն է։ Մենք գիտենք, անգամ պատմությունով գիտենք, Աստվածաշնչով գիտենք, որ դևերն անգամ առարկաների ետևում են կանգնում, օձով մատանիներ, չգիտես, կարիճով վզնոցներ ու ականջողներ, տարբեր բաների ետևում, կամ աղոթած, կախարդական աղոթքներով, անեծքներով լցված ինչ որ կուլոններ, աչքի ուլունքներ։